չկա մի առիթ կամ մի հանդիպում կամ մի հնարավորություն, որտեղ այդ հարցը չի քննարկվում կամ չի քննարկվի, ես հույսով եմ, որ այդ հարցը լուծում կստանա, բայց ավելի կոնկրետ բան ես պայն չեմ կարող ասել։ Պարոն, դուք աշխատանքային խմբի հայկական կողմի ներկայացուցիչն եք կապաշրջափակման հարցով, այս պայմաններում, երբ Ադրբեջանը արդեն խախտել է հայկական միջազգայնորեն ճանաչված սահմանը, աշխատանքները շարունակվում են, ի՞նչ է քննարկում։ Զորավարությամբ աշխատանքները չեն շարունակվում, որովհետև իրոք ես բազմիցս հայտարարել եմ, որ այդ աշխատանքները արդյունավետ կլինեն և արդյունքներ կտան մի դեպքում, եթե ֆոնը և ընդհանուր իրավիճակը լինի առնվազն կայուն։ Այս իրավիճակում և սահմանում այս իրադրությունների պարագայում ես չեմ կարծում, որ հնարավոր է կոնստրուկտիվ աշխատանք այդ հարթակում, այդ իմաստով վերջի շրջանում կոնտակտներ ընդհատվել են այդ հարթակի մասով, տեսնենք ինչ շարունակություն կլինի։ Այսինքն սահմանային միջադեպից հետո ընդհատվել են մասնավորապես, այո, երկկողմ աշխատանքային խմբի փոխարեն ընդհատված աշխատանքների ֆոնին 3 չէ առաջի օրը Ադրբեջանի նախագահը հայտարարություն է անում, դուք իհարկե արձագանքել եք միջանցքի հետ կապած, կրկին անգամ շեշտում է այն թեզը, թե հայկական կողմը պատերազմից հետո չէր համակերպվում այդ մտքի հետ, հիմա կարծես թե արդեն եկել է այն գաղափարին, որ պետք է լինի, խնդրում եմ եւս մեկ անգամ։ Ես եւս մեկ անգամ եւ կրկին անգամ արձագանքում եմ, վստահեցնում եմ ձեզ, որ միջանցքային դրամաբանության հարցեր հայկական կողմը չի քննարկել և չի քննարկելու, և հնարավոր էլ չի քննարկել նման հարցը։ Եթե միջանցք անվանելով ինչ-որ մարդիկ նկատի ունեն տրանսպորտային ուղիներ, դա մի հարց է, բայց եթե միջանցք ասելով մարդիկ նկատի ունեն սուվերենության հետ կապված որևէ հանգամանք, կրկին վստահեցնում եմ ձեզ, որ դա բացառվում է իմ քննարկումների օրակարգում։